Ամերիկացի կոնգրեսականները, ովքեր տարիներ շարունակ ամերիկյան կոնգրեսում բարձրաձայնում են հայկական հարցի և Արցախում խաղության հաստատման անհրաժեշտության մասին, այսօր Արցախում են, կատարելով նաև ամերիկա-արցախյան հարաբերությունների դեսպանորդի դերը, պաշտոնապես գոյություն չունեցող կապերի, որոնց շնորհիվ սակայն ամերիկյան կառավարության ֆինանսավորումը հասնում է Արցախ, հնարավորություն տալով կենսագործել բազմաթիվ մարսասիրական ծրագրեր։ Ամերիկյան կոնգրեսականներին այսօր ընդունել է Արցախի նախագահ Բակո Սահակյանի հետ հանդիպմանը, քննարկվել են ամերիկա-արցախյան հարաբերություններին, ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության կարգավորմանը, տարածաշրջանային գործընթացներին վերաբերող տարբեր հարցեր։ Հանդիպումներ կոնգրեսականները ունեցել են նաև խորհրդարանում։ Ընդունելով հյուրերին, ազգային ժողովի նախագահ Աշոտ Ղուլյանը բարձր է գնահատել նրանց աշխատանքը ի նպաստայության։ Երկու կոնգրեսականները ակտիվ գործնեություն են ծավալում ինչպես հայոց ցեղասպանության ճանաչման, այնպես էլ Արցախին օժանդակելու հարցում։ Ամերիկյան կոնգրեսում շրջանառության մեջ Ռոյ Սենգել նախաձեռնությունը ի աջակցություն, որի կոնգրեսական չուն գործընկերների հետ այս տարի առաջարկել է կառավարությանը $4 միլիոն հատկացնել նախատեսվող միջոցառումների ֆինանսավորմանը։ Ռոյ Սենգել նախաձեռնությունը նախատեսում է շփման գծից դիպուկահարների հետ քաշում, հրադադարի ռեժիմի վերահսկման մեխանիզմների ներդրում և հակամարտության գոտում ՀԱՀ գդիտորների թվի ավելացում։ Այս նախաձեռնության մասին այսօր խոսվեց և Արցախի խորհրդարանում, և արտաքին գործերի նախարարությունում տեղի ունեցած հանդիպումների ժամանակ։ Արցախի ժողովուրդը և հայ ժողովուրդը ընդհանրապես իրավամբ իրավունք ունեն խոսել իրենց մտահոգությունների մասին։ Մեր նպատակն է Արցախ այցելուց հետո մեր ջանքերը կրկնապատկել, որպեսզի ԱՄՆ իշխանություններին համոզենք, որ պետք է աջակցեն Արցախին։ Խորհրդարանում տեղի ունեցել հանդիպում նաև խմբակցությունների անդամների հետ։ Աշոտ Ղուլյանը նշել է, որ Արցախը բաց է համագործակցության համար և ակնկալում է, որ միջազգային կազմակերպությունները, այդ թվում ամերիկյան կառույցները, ազատության և ժողովրդավարության իրավիճակի մասին ոչ միայն հերրական մշտադիտ արկումք իրականացնեն, այլև ուղղակիորեն կաշխատեն Արցախի քաղաքացիական հասարակության հետ և աջակցություն կցուցաբերեն ժողովրդավարական ինստիտուտների կատարելագործմանը։ Ջուդիթ Չուն Արցախի խորհրդարանականներին է ներկայացրել ազգային պաշտպանության վերաբերյալ իր օրենսդրական նախաձեռնությունը, որը պետք է քննարկվի ամերիկյան սենատում։ «Հույս ունենք, որ ամերիկան կօժանդակի տարածաշրջանում խաղաղության ամրապնդմանը», ասել է Ջուդիթ Չուն։ Բուն աշխատանքներին, որ վերջին տարիներին Արցախում կատարվում են նաև ամերիկյան օժանդակությամբ, կոնգրեսականները կարողացել են ծանոթանալ հալոթրաստ կազմակերպությունում։ Կոնգրեսականները մանրամասն ծանոթացել են այն մահաբեր գտածոններին, որ ականաձեռնողները հայտնաբերել են Արցախի տարբեր շրջաններում, հետաքրքրվել ինչպես նրանց տեխնիկական բնութագրիչներով, այնպես էլ արտադրման երկրների աշխարհագրությամբ, ճշտել են, թե ինչքան աշխատանք ունի անելու հալոթրաստն Արցախում և որքանով է կազմակերպությանը անհրաժեշտ իրենց աջակցությունը։ Ադրբեջան-Արցախյան հակամարտության կարգավորման քաղաքական և այլ մանրամասներին կոնգրեսականները տեղեկացել են Արցախի արտաքին գործերի նախարարությունում տեղի ունեցած հանդիպման ընթացքում։ Նախարար Մաս Իսմայելյանը բարձր է գնահատել կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի ջանքերը, իսատարում են ադրբեջանա-ղարաբաղյան հակամարտության խաղաղ կարգավորմանը, տարածաշրջանում կայունության հաստատմանն ու ամրապնդմանը, ինչպես նաև ի աջակցություն Միացյալ Նահանգների կառավարության կողմից Արցախին ֆինանսական օգնության տրամադրմանը։